Սիրելի հայրենակիցներ, տարին մոտենում է իր ավարտին եւ մենք կանգնած ենք նոր 2026 թվականի շեմին։ Այս պահը լավ առիթ է ոչ միայն շնորհավորելու միմյանց, այլ մեկ անգամ էլ հետ նայելու անցած ճանապարհին, գնահատելու մեր ձեռքբերումներն ու գիտակցելու այն աշխատանքը, որ դեռ առջևում է։ Անցնող տարին մեզ համար հեշտ չէր։ Մենք բախվեցինք բազմաթիվ փորձությունների, ունեինք բացեր ու դժվարություններ, որոնք անկեղծորեն պետք է ընդունենք։ Բայց միևնույն ժամանակ սա նաև տարի էր, երբ մեր պետությունն ու ժողովուրդը կարողացան արձանագրել կարևոր ձեռքբերումներ, ամրապնդել պետական կառույցները և շարունակել զարգացման ճանապարհը։ 2025 թվականը կարևոր քայլով կմնա մեր նորագույն պատմության մեջ։ Օգոստոսի 8-ին ստորագրված համաձայնագիրը քայլ էր դեպի խաղաղություն։ Դա պարզ փաստաթուղթ չէր, այլ պատասխանատու որոշում, ուղղված մեր երկրի անվտանգ ապագային, տարածաշրջանային կայունությանը և մեր քաղաքացիների խաղաղ կյանքի հնարավորությանը։ Խաղաղությունը հեշտ ճանապարհ չէ, բայց այն ճանապարհն է, որ մենք պատրաստ ենք շարունակել համբերությամբ, զգոնությամբ և միասնականությամբ։ Գալիք տարում Հայաստանը կհյուրընկալի մի շարք կարևոր միջազգային միջոցառումներ։ Դրանք մեր երկրի համար մեծ հնարավորություն է ներկայացնելու Հայաստանը աշխարհին, բարձրացնելու մեր պետության վարկանիշը և ամրապնդելու միջազգային համագործակցությունը։ Այդ միջոցառումների հաջող անցկացումը կախված է բոլորիս պատասխանատվությունից, պետական մարմիններից մինչև յուրաքանչյուր քաղաքացի։ Միասնական ջանքերով մենք կարող ենք արժանապատվորեն իրականացնել այդ առաքելությունը։ 2026 թվականը կարևոր է լինելու նաև ներքաղաքական կյանքի համար։ Կայանալիք խորհրդարանական ընտրությունները հերթական փորձությունն են մեր ժողովրդավարության ամրապնդման ճանապարհին։ Ազատ, արդար և վստահելի ընտրությունների անցկացումը կարևոր է մեր պետության կայունության, ժողովրդի կամքի արտահայտման և ապագայի նկատմամբ վստահության համար։ Սիրելի քաղաքացիներ, նոր տարին բերում է նոր հույսեր, սպասումներ և պատասխանատվություն։ Թող 2026 թվականն լինի խաղաղության, համերաշխության և կառուցողական աշխատանքի տարի։ Թող տարբերությունները չբաժանեն, այլ ուժեղացնեն մեզ, որպես ժողովրդավարական և հասուն հասարակություն։ Շնորհավորում եմ բոլորիս նոր տարվա կապակցությամբ։ Մաղթում եմ առողջություն, ընտանեկան ջերմություն, հավատ վաղվա օրվա հանդեպ և ուժ միասին առաջ գնալու։ Շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։